Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է բարևցզի։ Նախագահ Արմեն Աբրահամյանի ելույթ նվիրված Կոմիտասի 155 կամյակին իրավունքն է ապրիլի է պահպանել Արևմտյան Հայաստանի մշակութային ժառանգությունը։ 27 սեպտեմբեր Արցախյան երկրորդ պատերազմի 4-րդ տարելիցն է, Մասիսի և ֆրանսիական Էքսամպրոմ վաստարցան քույր քաղաքներ։ Արևմտյան Հայաստանի զավակները Իսրայել օրի, պատերազմեն 4 դարի անցությունութենե թեր ունականացված պայսճուղարակարված զինվորի մարմինկա։ Իպարանի մեր զոհերութիվն անցած է 600-ը, Վասիլիս Պալումաս այց հելած է 100-ու դեմ իրականացված ցեղասպանության զոհերու իշահամալի թարգանքի դրուկ մատուցած զոհերուն հիշադակը։ Այսօր կարևոր օր է, մենք հավաքված ենք նշելու Կոմիտաս վարդապետին 155 կամյակը Կոմիտաս ոչ միայն հայ երաժշտության վեհագույն դեմքեր են, այլ է մեր ազգային ինքնության խորհրդանիշները մեկը։ Անցնուտն է առանձին հողին վրա, որն այսօր թերևս կպայքարի քաղաքական իրավունքներու և մշակութային պահպանման համար Արևմտյան Հայաստանի մեջ։ Մենք ապրենք ժամանակահատվածում և անհրաժեշտ է առավելքան երբևէ պաշտպանել մեր իրավունքները։ Արցախին հայերը, ինչպես և Արևմտյան Հայաստանի հայերը, բնիկ ազգի մաս մնեն, ոչ թե փոքրամասնություն։ Անոնք կպայքարեն, որպեսզի աշխարհը ճանաչի իրենց որպես բնիկները, պահանջելով իրավունքը, որն ունի յուրաքանչյուր ժողովուրդ ապրելու և գոյատևելու սեփական հողին վրա։ Հոդված նշանակությունը կրնակարդարվես Ամնիա TV-ին գայքը։ 27 սեպտեմբեր կդրանա Արցախին երկրորդ պատերազմի մեկնարկին 4-րդ տարելիցն է, 4 տարի առաջ հենց այսօրը սկսվեց պատերազմը, որը տևեց 44 օր և դարձավ Հայաստանի ու Արցախին համար ծանրագույն մարտահրավերները մեկը։ Փակուն Թուրքիի աջակցությամբ լայնածավալ ռազմական գործողությունը սկսավ օգտագործելով հրթիռներ Հրեդանից, անձ զինադեսակներ, անօրինաչու թռչող սարքեր և արգելված զինադեսակներ, աթիվը քաղաքացիական բնակչության դեմ։ Հարձակման հետևանքով Փակուն գրավեց Արցախին 105 շրջանը, Շուշին, ինչպես նաև հարակից հսկողության տակ գտնվող հարավային շրջանները։ Պատերազմի ընթացքում երկու կողմնա գրեցին հսկական գորուստներ, հազարավոր զինվորներ և քաղաքացիականներ զոհվեցան և շատերը վիրավորվեցան։ Ռազմական գործողությունները դադարեցվեցան 2020 թվական 09 նոյեմբեր, երբ Արևելյան Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև ստորագրվեցան երկկողմ հայտարարություն։ Հասամայծանագին շրջանակները Ադրբեջանը վերահսկողության տակ վերցուց, նաև Արցախին հարակից 7 շրջաններում մնացած տարածքները, որոնք միջայդ կգտնվեին հայկական ուժերու վերահսկողության տակ։ Պատերազմի ընթացքը ճաբրայելին անգումը պատերազմի երկրորդ շաբաթին մեջ է, 7-ին գորուստը երրորդ շաբաթին մեջ և ադրբեջանական ուժերու մուտքը Շուշին մատուցներ պատերազմին 5-րդ շաբաթը, ինչը վերջնականապես հանգեցուց Շուշիին անգմանը։ Մասից խոշորացված համայնքի և ֆրանսիական Էքսամպրոմաս քաղաքի միջև ստորագրված է համաձայնագիր քույր քաղաքին դառնալու մասին, ինքնընդունելով 1992 թվական 24 փետրվար Ֆրանսիա և Հայաստանի միջև աշտոնական դիվանագիտական հարաբերություններու հաստատումը, ինչպես նաև երկու համայնքների միջև ծառայողված չէին բարեկամական կապեր և ցանկանալով պնդել այդ կապերը, հաստատելով ամուր հարաբերություններ և համագործակցային գործողություններ, երկու կողմերը համաձայնեցին առաջնորդելով արդարության և առաջնության սկզբունքներով հարաբերությունների խորացման նպատակով Էքսամպրոմված քաղաքի և մասից խոշորացված համայնքը կպարտավորվին խրախուսիլ և զարգացնել փորձին փոխանակումը և իրագործել համատեղ ծրագրերի շահ տեղական զարգացման, մասնարպես երիտասարդության, կրթության, մշակույթի համերաշխության, գաղանության, տնտեսության, նորարարական տեխնոլոգիաներու անվտանգության և սպորտի ոլորտներու մեջ համապատասխան է երկու երկրներու միջև հաստատված հարաբերություններու։ Համաձայնագիրը ստորագրող կողմերը կխրախուսեն նաև, որպեսզի գործընկերային բարեկամական կապեր զարգանա նաև երկու համայնքներու քաղաքացիներու միջև։ Իսրայել օրին Օսմանյան եպարսկական լծեն Հայաստանի ազատագրման չաթակովն էր իր կյանքի մեծ մասը նվիրած է հայ ժողովրդին համար իր բնորանի մեջ անկախություն գերտելու գործին մեջ եվրոպական ուժերու օժանդակությունը ապահովելուն վրա։ 1688 թվական Սյունիքին մեջ ծնված Իսրայել օրին գծաքերած նվագան ընտանիքին անշրջած է Եվրոպայի և թիմաց տարբեր իշխաններու և առաջնորդներու խնդրելով օգնություն ցուցաբերել Հայաստանի անկախության գործին։ Միևնույն խնդրով անդիմած է նաև Ռոմի պապին, Փվալցի կուրֆյուրիստին, Ավստրիայի Լեոպոլդ Գայստրին, Տոսկանայի Թքսին, Ֆրանսիայի նարքար Լուի 14-րդ խորհրդականներին և Ռուսաց Պետրոս Մեծարքային, թե որի մահացած է ատանգը չհասնելու իր նպատակները, Հայաստանի անկախության գործին անոր նվիրումը դարձած է հաջորդ օրերու ընթացքը ազգային ազատագրական փազում շարժումներու հաթիվ ազատ և անկախ Հայաստանին համար դարվող պայքարին նախագարաբեդը։ Ժողովուրդը արդեն կգրե, որ 44-օրյա պատերազմեն 4 տարի անց թերևս 88 դենեթեր ունականացված, սակայն չուղարկավորված զինվորի մասունք կա դիարձարաններու մեջ։ Զոհվածներու ծնողները հրաժարվեցին թույլ դենեթե փորձակնության արդյունքները չվստահելով պատգամարմինները և համարելով, որ ստացված տվյալները հեռու են իրականության։
Արևելյան Հայաստանի ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահ Թագուհի Թոմասյանը նշեցել, որ ծնողները դրված են համապատասխան ֆիզիկական տվյալներով մասունքներ։ Փաստիկ եղած են թեփքեր եւ ծնողները պարզած են, որ իրենց որդին կերեվարված է, սակայն նոր անունը ցուցակին մեջ ներառված չէ։ Իսրայելն օթային հարվածներու հետևանքով Լիբանանի մերձ ու Հայրութիվ անցած է 600-ը կհայտարել Լիբանանի կառավարությունը, տեղեկացնելով երկու շաբթի սկսած հարցակումը կշարունակվի։ Լիբանանը գահիտն է, որ այսօր օթային հարվածը մեկ ընտանիքին 9 անդամ է զոհված, աթիվը 4 զավակ։ Արևմուտքին կողմեն ահաբեկչական ադապատված Հեզբոլան գայդարը ի պատասխան իսրայելական հարվածներու իսրայելին ուղղության փրթիններ արձակել։ Ռեջոց գործակալությունը կգրեթե թեև իսրայելական կողմը շատ հրթիթներ է վնասազերծած, իսրայելի հյուսիսային շրջանները բնականոն կյանքը խաթարված է։ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և Շակմալ երկրներ առաջարկեն անհապաղ 21-օրյա հրադադար սահմանել։ Առաջարկը կքննարկվի այսօր, հայտարարված է իսրայելի վարչապետը։ Բենյամին Նեթանյահուն Նյու Յորք մեկնելը յետ քանոր գրասենյակը հորդագություն է տարածած, նշելով, թե վարչապետը զինված ուժերը հանձնարարած է ամբողջ ուժով շարունակել գործողությունները։ Գիբրոսի պաշտպանության նախարար Վասիլիս Պալմաս այցելած է հայերի դեմ իրականաց բացեղասպանության զոհերի ուշահամալիր հարգանքին դրուք մատուցելու զոհերի հիշատակը։ Նախարարը ծաղկի վսակեցրած ուշագոթողը և ծաղկիներ խոնարհած հայերի դեմ ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հանմար կրագինքով։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։